հոգեվարք է տապանագիր Արարատի ստորոտին։ Եղեռական անդուռ քաոս մահահոտ ու ժեռացած։ Մթեր օրեր, որ անցյալում տեսիլքվեց մեծ պոետին, ով մարգարեի աչքերով տեսավ հոգիների քաղց։ Ծվատվում են, հեռանում են հար երկնքի ճամփեքից, Հուդաներ անդուլ ծնվող, արդեն առանց քողամբույր։ Եվ կուսական դիմակ հագած, իբրև բարի կարեկից, ոհմակներով հոշոտում են լերկ հոգիները թափուր։ Այս անհավատ և անհաղորդ հնոցի անսանձ բովում աներանգ է դարձել կապը, հայկյան կապը բոսորի։ Եվ ակունքից օտարացած կրսկերի անձավներում հոխորտանք է կաենական և հայացքներ քոչվորի։ Նզովք է սա, երբ մեռնում է և խայտառկանք, և սուրբ սեր, երբ մատաղին անվերջ դավում ու խաչում են անխնա, երբ շփացած անդունդն ընկած բարձրունքներում մահաբեր հրեական ոսկեհորթը դարձրել են մամոնա։ Եվ անագուրդ ու անբարո կանոններում այս չբեր, որ օրերի գերեզման են կերտում հեղգ ու թալկացած, մամուռներում է անթեղվում բոսորագույն էջը մեր, ու անմահացած արժեքներ են մահանում մոռացված։ Պանդխտվում են ծվենները, հայրական դռները գոց, սրտի խորքում անթեղելով անհուն մորմոքը ցավի։ Օտար հարազատ դառնալով տանիքների տակ այլոց, խոր կարոտով դեգերում են հայոց երկնքում ծավի։ Բավ է արդեն, հպատակվենք, այս նախճիրին մութ ունենք, չկա այլևս սփոփանք նայիրյան որբ առաջին։ Համախմբվելն է փրկություն, արի եղբայր բռունցքվենք, դատարկում են, կործանում են Աստծո մատուռն առաջին։